Թուրքիայի տնտեսությունը շատ ավելի բաց է, շատ ավելի շատ է հիմնված մշակված ապրանքների և բարձր ավելացված արժեքներով ապրանքների արտահանման վրա, ծառայությունների արտահանման վրա, այդ թվում տուրիզմի, և այսպիսով Թուրքիայի համար շատ ավելի բարդ կլինի դիմադրել պատժամիջոցներին, եթե իսկապես այդ պատժամիջոցները խիստ կլինեն. Մենք որոշ տեղերից, նույն Սաուդյան Արաբիայից տեսնում ենք բավականին խիստ պատժամիջոցներ. Ես ստեղ իհարկե շատ մեծ իր մասշտաբով դեր չի խաղում Հայաստանի դրած ըմբարգոն թուրքական ապրանքների վրա, բայց իր դերը ամեն դեպքում ունի. Ես կարևորում եմ դա նաև քաղաքական տեսանկյունից, որովհետև քանի որ մեր դեմ կիրառվում են այդ պատժամիջոցները մեծ աշխույն 92 թվից սկսած, այսինքն հայկական ապրանքների վրա ըմբարգո Թուրքիայում, ապա նույնիսկ ասենք միջազգային հարաբերությունների տեսանկյունից ճիշտ կլներ դա վաղուց մտցնել, բայց նույնիսկ հիմա եթե մտցնում ենք, դա եւս կխանգարի Թուրքիային, իհարկե դա սկսել է գործել հաջորդ տարվա սկզբից, բայց ամեն դեպքում ազդեցություն կունենա, եթե շատ մեծը չէ, ամեն դեպքում մի քանի հազար նոր գործազուրկ Թուրքիայում եւս նոր գլխացավանք կլինեն Թուրքիայի իշխանությունների համար եւ ավելի քիչ աշխատանք կունենա ինքը դրսում, ավելի շատ ներսում։ Իսկ կան վելուծություններ, ուսումնասիրություններ Թուրքիայի տնտեսությունում, բացասական միտումներն առավել ակնհայտ նկատվեցին Արցախում պատերազմական գործողություններից հետո, թե մինչ այդ էլ արդեն իսկ նկատվում էր դա։ Մինչ այդ նկատվում էր, այսինքն այն տնտեսական ճգնաժամը, որի պայմաններում ապրում է Թուրքիան հիմա, սկսվել է 2018 թվականի հուլիսից, 2018 թվականի ընթացքում երկրորդ կեսին տնտեսությունը նվազել էր, 19 թվականին տնտեսական աճը 0.9% կազմեց, և 2020 թվականի սկզբում արդեն որոշակի դրական միտումները կային, սկսվեց կորոնավիրուսը, նորից սկսեց բարձրացումը, և տապալված տուրիստական սեզոնի պատճառով նաև չկարողացավ տնտեսությունը ոտքի կանգնել և նորից շարունակեց անկումը, և հիմա տեսնում ենք, որ էլի շարունակում է որոշակի, այսպես ասած, ֆորման և դրամատիզմը այդ անկման ավելացնում է նաև Արցախյան պատերազմը, բայց ավելի շատ այն բացատրական մակարդակով, այսինքն երբ որ խոսվում է, թե ինչու, նաև այդ գործոնն է նշվում, որովհետև ստեղ ակնհայտ է Թուրքիայի մասնակցությունը, իսկ ինքնին ամեն դեպքում բավականին լուրջ անկման մեջ էր առանց դրան էլ։